Կրկին մենք զրուցում ենք հայացք վերլուծական կենտրոնի փորձագետ, տնտեսագետ Լիլիա Ամիրխանյանի հետ։ Բարի լույս Լիլիա։ Ինչի մասին ենք այսօր խոսելու։ Վերջին օրերին շատ հաճախ մեզ անհրաժեշտ է լինում վիճակագրական տվյալ։ Վիճակագրական տվյալ տնտեսության մեջ, վիճակագրական տվյալ կրթության մեջ, հենց նոր նախորդ նյութը հենց դրա մասին էր, որ վիճակագրական տվյալներ են անհրաժեշտ, որպեսզի որոշում կայացնել ցանկացած ոլորտում։ Ինչպիսին է այստեղ մեր իրավիճակը։ Վիճակագրական կոմիտեն հրապարակել է առաջին 5 ամիսների վիճակագրությունը Հայաստանի տնտեսության համար, որը բավական մտահոգիչ է։ Եթե ընդհանուր բնութագրենք, ապա այս պահին վիճակագրական կոմիտեի թվերը արտացոլում են այն, ինչ մենք ունենք տնտեսության մեջ եւ այն, ինչի մեջ մենք ապրում ենք։ Իրականում այստեղ վիճարկելի խնդիր կա, վիճակագրությունը ոչ միշտ է, որ իրապես արտացոլում է այն, ինչ կա տնտեսությունում, բայց ընդհանուր առմամբ տենդենսները ցույց են տալիս բացասական ընթացքը տնտեսության, որը որ մենք վերջին 3 ամիսներին առնվազն յուրաքանչյուրս մեր կյանքով եւ մեր առօրյայում նկատում ենք, այո։ Ինչն է առավել մտահոգիչ վիճակագրական կոմիտեի տվյալներում, այն որ համախառն ներքին արդյունքում որոշիչ նշանակություն ունեցող ոլորտներում ամենամեծ անկումներն են գրանցվել, ես հիմա կասեմ, բայց մինչ այդ ոլորտներին անցնել ուզում եմ որպեսզի մեր հեռուստադիտողը նույնպես ունենա պատկերացում, ինչ է ասել համախառն ներքին արդյունք եւ ինչ է սա նշանակում։ Շատ հակիրճ եւ կոռեկտ փորձենք հնարավորինս գնահատել համախառն ներքին արդյունքը դա այն է, ինչ մենք ունենք մեր տնտեսության մեջ։ Այսինքն տնտեսության շարժն է, այն է, ինչ ապահովում է մեր տնտեսական կյանքը։ Անցնելով վիճակագրական կոմիտեի տվյալներին, տեսեք, մենք խոսում ենք հիմնարար ոլորտների մասին։ Այո, այն ոլորտները, որոնք մեծ նշանակություն ունեն ամբողջ տնտեսության կազմակերպման եւ կայացման գործում։ Օրինակ հանքարդյունաբերություն։ Երևի սկսենք առևտրից եւ ծառայություններից, որոնք համախառն ներքին արդյունքում առյուծի բաժին են զբաղեցնում, այո։ Այդ ոլորտներում, առևտրի ոլորտում մենք առաջին 5 ամիսների համար ունենք 10.8% անկում։ Ծառայությունների ոլորտում 4.2% անկում։ Որպեսզի կարողանանք բացատրել, թե ինչ է այս թիվը նշանակում ընդհանուր առմամբ, առևտուր չի եղել։ Դա իհարկե պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ այս ընթացքում, այս 5 ամիսների ընթացքում մենք ունեցանք տնտեսության գրեթե պարալիզացում 1 ամսվով, խոսքը կարանտինի ներդրման այդ ժամկետին է, բայց նաև հստակ ցուցիչ է այն բանի, որ պարզապես մարդիկ կրճատել են առևտրի եւ ծառայությունների ոլորտի իրենց մասնակցությունից։ Եթե այս թիվը առևտրի ցուցանիշը համեմատում ենք գների, որոշակի տատանումների հետ, տեսեք, 5 ամիսների ընթացքում մենք ունեցել ենք գնանկում 0.01%-ով եւ որոշակի վերականգնում 0.03%-ի սահմաններում։ Չնայած որ այս ընթացքում մենք տարբեր մակարդակներով առիթ ունեցանք լսելու, որ գնանկումը դա լավ երևույթ է, բայց այնուամենայնիվ տնտեսագիտական տեսանկյունից որևէ կերպ դա չի կարող լավ երևույթ լինել, որովհետեւ ընդհանուր առմամբ բնութագրում է, որ գոյություն ունեցող ճգնաժամին եւ բոլոր բացասական միտումներին զուգահեռ այսօր մենք ունենք նաեւ պահանջարկի ճգնաժամ։ Եթե ավելի խորն ենք ուսումնասիրում գնանկումը եւ գների տատանումը, ապա գնանկում, գների անկում նկատվել է այն ապրանքներին, որոնք առաջին անհրաժեշտության, խիստ առաջին անհրաժեշտության ապրանքախմբի մեջ չեն մտնում։ Ճիշտ հակառակը, առաջին անհրաժեշտության ապրանքները, որոնց ծավալները առավելապես մակարոնեղենը, այսինքն այն ամեն ինչ որ կարանտինից առաջ եւ դրանից հետո մեծ գնումներ եղավ, այդ ապրանքների մասով մենք հակառակ ունեցել ենք գների աճ։ Իսկ մնացած ապրանքների մասով համախառն գնանկում ապահովելու միտումը ցույց է տալիս, որ պարզապես մարդիկ կանգնած են երկընտրանքի առաջ, ինչը պետք է գնել, որը նախկինում գնել էին, ինչը պետք է դրան այդ թվում չգնել եւ նույնն էլ վերաբերում է նաեւ ծառայությունների ոլորտին, ինչից օգտվել, ինչից չօգտվել։ Սա, եթե այս երկու ցուցանիշի փորձենք հասկանալ, թե ինչ է սա նշանակում այս ցուցանիշի միտումները։ Երկրորդ կարևորագույն ոլորտը, որը համախառն ներքին արդյունքում մեծ տեղ է զբաղեցնում, դա արդյունաբերական արտադրանքի ցուցանիշն է, որը նույնպես անկում է գրանցել մոտավորապես 3.9%-ի շրջակայքում։ Արդյունաբերական արտադրանքը ես ուզում եմ, որ հստակ լինի եւ հասկանալի լինի, որ դա այն ամենն է, ինչը ստեղծվում է երկրի ներսում։ Այն որ դրա սպառումը, դրա արտադրանքի ծավալը կրճատվում է, մի քանի չափանիշների մասին, մի քանի երևույթների մասին է խոսում։ Առաջին հերթին կրկին, որ չկա դրա պահանջարկը։ Երկրորդը իհարկե պայմանավորված է շատ այդպիսի կազմակերպությունների գործունեության երբեմն դադարեցմամբ, երբեմն ժամանակավոր կասեցմամբ։ Այո,
Չկա փողը, հետեւաբար չկա արդյունքը։ Պահանջարկը չկա, փողը Այո, եւ չկա արդյունքը, ինչը արտացոլված է ցուցանիշում։ Եւ իհարկե մենք չենք կարող չանդրադառնալ շինարարության ոլորտին, որը առաջին 5 ամիսներին բավական մեծ անկում է գրանցել 23%-ի շրջակայքում։ Սա նույնպես համախառն ներքին արդյունքում որոշիչ նշանակություն ունեցող ոլորտ է եւ այստեղ իրավիճակը կարող ենք մի փոքր հակասական համարել, որովհետև նախ շինարարության ոլորտը վերջին տարիներին միշտ մեզ մոտ եղել է որոշակի աշխուժություն եւ աճ ապահովող ոլորտ։ Երկրորդը շինարարության մասով կոնկրետ մեր իշխանությունը դեռևս ճգնաժամի սկզբնական շրջանում խոստացել էր, որ կլինի մեծ ներդրումային ծրագիր, նույնիսկ արտագնա աշխատողներին ամեն կերպ ասում էին մնացեք այստեղ ձեզ աշխատանքով կապահովենք, տարին կիսվել է եւ այս պահին դեռևս ունենք ոլորտի անկում, այն էլ այսպիսի մեծ թվով։ Մենք ունենք ավելին, մենք ունենք դրսից աշխատանքի այս ոլորտում ներգրաված մարդկանց հետ վերադառնալու սպասում։ Այո, 20 հազար պիտի վերադառնան։ Իհարկե, այսինքն դա կանխատեսման տեսանկյունից ցույց է տալիս, որ այս ուղղությամբ մենք առնվազն դրական միտման մասին այս պահին գոնե չենք կարող խոսել։ Դուք դեռ շարունակում եք դրական միտումներ փնտրել։ Տնտեսությունը այնպիսի ոլորտ է, որը շատ արագ արձագանքի առանձնահատկություններ ունի ինչ-որ փոփոխությունների նկատմամբ եւ երևի շատ նյարդային ոլորտ է, շատ զգայական ոլորտ է։ Անշուշտ, եւ դուք հաղորդման սկզբում հարցրեցիք վիճակագրական կոմիտեի տվյալները հավաստի են թե ոչ, նաեւ այդ առանձնահատկությունից է բխում, որ երբեմն մենք կարող ենք ինչ-որ ոլորտներում ցուցադրել աճ, ունենալ աճ փաստացի, բայց դա իրական կյանքում յուրաքանչյուրի առօրյայում առանձնապես որոշիչ նշանակություն չունենա եւ մեզ մոտ կասկածներ առաջանան, դա ոլորտի նաեւ առանձնահատկությունից է բխում։ Եթե շարունակենք այս թեման, ապա գյուղատնտեսական արտադրանքի, գյուղատնտեսական ոլորտն է բավական մտահոգիչ, որովհետև տարեսկզբից տարատեսակ խնդիրներից ելնելով գյուղատնտեսները ահազանգում էին մի շարք հարցերի շուրջ։ Մենք գիտենք, որ նախկինում մեզ մոտ գործում էին գյուղատնտեսական պարարտանյութերի բավական արտոնյալ պայմաններով պետության կողմից երբեմն սուբսիդավորում, երբեմն էժան գներով վաճառք, դա այդ ծրագիրը կասեցվեց հիմնավորմամբ, որ ոլորտում կան շատ չարաշահումներ, բայց արդյունքում փոխանակ չարաշահումները շտկվեցին, ծրագիրը փակվեց։ Բարեփոխում տեղի չունեցավ, ծրագիրը փակվեց, գյուղատնտեսները կանգնեցին մեծ խնդրի առաջ։ Հետո վրա հասավ ճգնաժամը իր բոլոր հետևանքներով, գումարած այս ամենին գյուղատնտեսական ոլորտի մասնագետները պնդում են, որ տարին բերքատվության տեսանկյունից այնքան էլ բարենպաստ չէ, հետևաբար, չնայած որ վիճակագրական ծառայությունն առայժմ չունի որևէ հրապարակած վիճակագրություն, բայց կանխատեսումները այստեղ եւս շատ մտահոգիչ են եւ առնվազն դեպի աշուն մենք արդեն կունենանք որոշակի ամփոփ տվյալներ, այստեղ կունենանք մեր պատկերը։ Ընդհանուր առմամբ տնտեսության կանխատեսումները, որոնք կարող են անել տարբեր մակարդակներում, տարբեր չափորոշիչների հիման վրա, որևէ կերպ այս պահին որևէ դրական միտման մասին չեն ցուցադրում։ Եկեք ես թույլ տամ մի քիչ նվազեցնել շեմը տնտեսագիտության գրագիտության տնտեսական նվազեցնեմ շեմը մինչև շարքային սպառողի։ Իրենց հետաքրքրում են պարզ հարցեր։ Արդյոք մենք 2-3 ամիս հետո ավելի լավ ենք ապրելու, թե ավելի վատ ենք ապրելու։ Արդյոք մենք կարող ենք վստահ լինել, որ այսօրվա մեր եկամուտը եւ այսօրվա մեր ծախսերը ծերը ծերին կկպնեն, եւս 2-3 ամիս հետո գոնե, չեմ ասում ավելի լավ ենք ապրելու, արդյոք այսօրվա եկամուտը եւ ծախսերը համապատասխանաբար համարժեք կմնան 2-3 ամիս հետո, թե ավելի վատ է լինելու։ Սա է հետաքրքրում մարդկանց, որովհետեւ շատերը ունակ չեն հասկանալ այս թվային տերմինաբանական բազմությունը եւ բնականաբար ոչ ոք չի ակնկալում, որ կհասկանան։ Ինչ են կարող պատասխանել մարդկանց։ Դրա համար ես շնորհակալ եմ հարցի համար։ Երբ որ ասում էի, որ կանխատեսումները որևէ կերպ դրական չեն, իրականում հենց սրան է վերաբերում։ Տեսեք, այս ամենը ներկայացված վիճակագրությունը վերաբերում է մի ժամանակաշրջանի տարեսկզբից մինչև մայիս, մինչև հունիս, որի ընթացքում մենք առնվազն հունվար-փետրվար ամիսներին ունեցել ենք ոչ ճգնաժամային վիճակ։ Փետրվար, մարտ ամիսներին մենք տնտեսության առաջին արձագանքներն ենք ունեցել, երբ դեռ տնտեսությունը որոշակի իներցիա էր ապահովում, բնականon հունով ընթանում էր, այսինքն այս առաջին 5 ամիսների ամբողջ ընթացքը որոշակի կայուն ժամանակաշրջան իր մեջ ներառում է, բայց մենք ունենք այն, ինչ ունենք, այսինքն բոլոր ոլորտներում անկում։ Հետևաբար հարցը կարծում եմ պարզից էլ պարզ է, որ շարունակականության մեջ ճգնաժամի, իսկ ճգնաժամը հիմա շարունակվում է, որոշակի որոշիչ միջավայր դեռ ապահոված
ինքն իրեն չի լավանալու, եթե չկա որևէ գործողություն, այդ նշանակում է, որ վատթարացում է ակնկալվում։ Այո, միանշանակ, որովհետև ճգնաժամը առաջացնող պատճառը առողջապահական ճգնաժամը դեռ չի վերացել, դեռ որևէ կերպ չենք էլ հասկանում հասել է իր Թույլ տվեք ես լինեմ մի քիչ ավելի կտրուկ, ոչ միայն առողջապահական ճգնաժամ է մեզ մոտ առկա, այլ կառավարման ճգնաժամ է առկա։ Դա արտացոլված է բոլոր այն ծրագրերի արդյունավետությամբ կամ արդյունավետության պակասով, այո, անարդյունավետությամբ, որոնք պիտի որ ուղղված լինեին հենց այն ոլորտների կայունացման կամ ճգնաժամի հետևանքների հաղթահարման, որոնց մեջ մենք ամենաշատ ունենք անկում։ Նույն առևտրի եւ ծառայությունների ոլորտը, գյուղատնտեսական ոլորտը, ծրագրեր են իջեցվել, հայտարարվել են ինչ-որ արտոնյալ վարկեր, իդեպ Ներեցեք ես ձեզ ընդհատեմ, եւս մի կարևոր կետ կա տնտեսության մեջ, որը որ շարքային քաղաքացուն շատ հուզում է եւ անհանգստացում է, դա գույքահարկի մասին օրենքն է եւ այն արդեն ընդունված տեսքով ինչպիսին է, որովհետեւ մենք գիտենք, որ որոշակի փոփոխություններ, շտկումներ, վեճեր եւ այլն, վերջը ինչ տեսք ունեցավ այդ օրենքը։ Գույքահարկի մասին օրենքը իրականում կարճ ժամանակահատվածում կարող ենք ասել, որ ունեցավ որոշակի էվոլյուցիա։ Սկզբնական շրջանում ժամկետների եւ իրականացման տեսանկյունից օրենքը լրիվ այլ էր, հիմա լրիվ այլ է, մասնավորապես հիմա որոշակի մեղմացուցիչ հանգամանքներ ներդրվել են։ Իդեմս օրինակ 6 տարվա ժամկետ։ Այո, այդ սահուն ժամկետը սկզբնական շրջանում որոշակի հաշվարկների այստեղ տարբերություն կա եւ կարող ենք ասել, որ հանրային դժգոհությունը, օբյեկտիվ դժգոհությունը ունեցավ նշանակություն ունեցավ, դա շատ կարևոր է, հարգելի հանրություն, ձեր ձայնը ունի վճռորոշ նշանակություն, ձեր ձայնը տեղ է հասնում, մենք նվազագույնը դրա համար աշխատում ենք։ Բայց միևնույն ժամանակ եթե շարունակենք կոչը դեպի հանրություն, ապա հետևողականությունը պարտադիր է ոչ միայն այս գործընթացում, այլ նաև առհասարակ, որովհետև տեսեք, այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել նույն գույքահարկի բարձրացման իրականացման process-ում, բաշխումները եթե տեսնում ենք, դիտարկում ենք, թե օրինակ որ տարածքներից է սկսվում process-ը։ Process-ը սկսվում է Երևանի կենտրոնի ամենաթանկարժեք կադաստրային արժեք ունեցող տարածքներից, ինչը մեզ թույլ է տալիս մտածելու, որ այնուամենայնիվ իշխանության ներկայիս կառավարության ձգտումը արագ փող ներգրավելու, որևէ կերպ չի ենթարկվում նույնիսկ հանրային քննադատություններին, որովհետև ամբողջ անշարժ գույքի ֆոնդով, եթե մենք դիտարկենք, պարզ է, որ բոլոր հավաքագրումները գույքահարկից առյուծի բաժինը կազմում են հենց Երևանի կենտրոնի բարձր կադաստրային արժեքի գույքից ստացվող Դուք առանցքային բառեր ասացիք, արագ փող ներգրավել, բյուջե։ Ինչի համար։ Միակ process։ Ինչն է խնդիրը։ Խնդիրը ամենատրիվիալ խնդիրը, որ կարող ենք պատկերացնել, ռեսուրս չունենալն է։ Ռեսուրս չունենալը իր հերթին թույլ է տալիս վերլուծելու կամ առնվազն բարձրացնելու հարց, իսկ ուր կորավ տնտեսական հեղափոխությունը, չէ՞ որ մեզ առնվազն 2019 թվականի վերջում պնդում էին, որ ունենք աննախադեպ ցուցանիշներ, գերազանցում ենք շատ երկրների, այդ թվում մեր հարևան երկրին, պարգևատրում էինք կառավարության անդամներին լավ աշխատանքի համար։ Այո, Նաև այս ամենը, այս կառավարման արդյունավետությունը նաև կարող է այդ տեսանկյունից հարցեր առաջացնել, բայց այսքան անկումը եւ ցուցանիշների այս հունով ընթանալը գոնե այդ տեսանկյունից հարց են առաջացնում, իսկ ուր մնաց տնտեսական հեղափոխությունով պայմանավորված այն տնտեսական կարողությունները, որովհետեւ եթե խոսում ենք տնտեսական հեղափոխության մասին, առնվազն պետք է պատկերացնենք, որ տնտեսությունը սկսել է ձեռք բերել ինչ որ ինքնակարգավորման յուրահատուկ մեխանիզմներ, որը չի ունեցել նախորդիվ։ Ընդամենը 5 ամսվա ընթացքում ես պիտի կրկնեմ այս միտքը, որի ընթացքում մենք առնվազն 2 ամիս ունենք ոչ ճգնաժամային վիճակ, բայց ունենք այսքան մեծ անկումներ, սա որևէ կերպ հեղափոխված տնտեսության ցուցանիշ չէ։ Ես նույնպես կրկնեմ այդ միտքը։ Տնտեսական անկումը սկսվել է մինչև համավարակ։ Տնտեսական անկման նախադրյալները դրվել են, տնտեսական անկման վերացման համար որևէ գործողություն չի իրականացվել իրականում։ Այս ամենը ցույց է տալիս, որ նույն 2019 թվականի բոլոր ցուցանիշները իրականում արագ արդյունքի, արագ փողի ներգրավման արդյունք են դրանք, ինչը վիճակագրական ծառայությունը շատ արագ արտացոլում է նախորդիվ ասված գաղափարը վերհիշենք, որ շատ ճկուն է եւ ցանկացած փոփոխությունների եւ շարժի նկատմամբ։ Եվ սա ընդհանուր առմամբ
ուղղությամբ, եթե փորձենք կանխատեսել, թե ինչ է մեզ սպասվում տնտեսության մասով, ապա չնայած որ դեռևս այս պահին ցանկացած հաշվարկ եւ կանխատեսում ինքը կլինի թերի, որովհետեւ առնվազն մենք դեռ կես տարի ունենք եւ չի բացառվում, որ որոշակի աշխուժություն ապահովվի, բայց այնուամենայնիվ, եթե ուսումնասիրենք միջազգային կառույցների կանխատեսումները, դրանց էվոլյուցիան, նույն տեսեք, Համաշխարհային բանկը սկզբում կանխատեսել էր Հայաստանի տնտեսության համար 1.7% աճ։ Այս պահին, այո, Համաշխարհային բանկի կանխատեսումը 4%-անոց անկումն է։ Եվ այդ փոփոխությունը ուղղակի զուգորդվում է վիճակագրական ծառայության տվյալներով։ Այսինքն յուրաքանչյուր երամսյակ տվյալը փոխվում է։ Յուրաքանչյուր երամսյակ եւ պետք է ասել, որ ուսումնասիրման ժամանակաշրջանի եւ այդ զեկույցի կամ կանխատեսման հրապարակման արանքում ինտերվալ է մնում ժամանակային։ Եվ այդ ժամանակային ինտերվալը, եթե օրինակ համընկնի մայիս ամսվա հետ, որ այս 5 ամիսների ընթացքում ամենավատ ամիսներ, նույն տնտեսական ակտիվության ցուցանիշը, եթե 5 ամիսների ընթացքում 3.9%-անոց անկում էր գրանցել, միայն մայիսին 12.8%-անոց անկում էր։ Այո, եթե մենք ենթադրենք, որ մյուս կանխատեսումը կներառի նաև այս մայիսի վատթարագույն ամիսը, մյուս կանխատեսումը կներառի այնպիսի քաղաքական ներքաղաքական process-ներ, որոնց միջով անցավ Հայաստանը, վստահ եմ նախորդ կանխատեսումների մեջ այդ ամենը հաշվի չէր առնված, զուտ ժամանակային տրամաբանությամբ, ապա այդ կանխատեսումները առնվազն դեպի կայունացում կամ դեպի որոշակի լավացում որևէ միտում չեն ունենա։ 4% անկումով չենք սահմանափակվի։ Ես կարծում եմ, որ ոչ, մեր տնտեսության համար 5-ից 6% լավագույն դեպք անկումը, դա կարող ենք համարել, որ ինչ որ կերպ կարողացանք չարիքի նվազագույն։ Այո, չարիած փոքրագույն ընտրել։ Ինչ վերաբերում է քաղաքական process-ներին, որոնք որևէ կերպ չեն կարող տարանջատված դիտել տնտեսական գործընթացներից։ Ներքաղաքական process-ների մասին ձեզ հետ նույն տաղավարում առիթ ունեցել ենք, զրուցել ենք, ազգային ժողովում վարչապետի վերջին հայտարարությունը, սոցիալական բունտին ի պատասխան մտածեք ձեր դղյակների մասին եւ այլն, տեսեք, խորքային խնդիր է, մենք հերթական անգամ հարվածում ենք սեփականության իրավունքը, ինչպես դա արվեց 2 տարի առաջ բանկային գաղտնիքի ուղղակի խախտման հանրապետության հրապարակից։ Մենք չենք կարող անընդհատ օրենսդրական լծակներով հետին ամսաթվով փորձել շտկումներ անել, որովհետև այդ ամեն ինչը ի վերջո խարխլում է որոշակի կայունություն։ Եվ այդ նույն կանխատեսումները, նույն միջազգային ներդրողների, միջազգային կառույցների տեսանկյունից իհարկե այդ ամենը հաշվի առնելու են։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայազգ վերլուծական կենտրոնի փորձագետ, տնտեսագետ Լիլա Ամիրխանյանի հետ։